Mikey Slip. Մենք այստեղ կարող ենք հավաքվել առանց բարձրախոսների։ Մենք այստեղ կարող ենք հավաքվել եւ խոսել ցածրաձայն, որովհետեւ բոլորիս մեկ խոսք է միավորում։ Բոլորիս միավորում է Արցախ բառը։ Եվ եթե բոլորս ցածրաձայն նույնիսկ արտաբերեինք Արցախ բառը, դա լսվելու էր ամբողջ աշխարհով։ Եվ դրա համար Արցախ, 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 Սիրելի հայրենակիցներ, 88 թվականին, երբ որ այստեղ մեր ծնողները, մենք շատ երիտասարդ հավաքվում էինք եւ բացականչում էինք Արցախ, մեզանից մեծ մասը նույնիսկ չէր էլ պատկերացնում, թե քարտեզի որ մասում է այս։ Մեզանից մեծ մասը չէր էլ եղել Արցախում։ Մեզանից մեծ մասը ոչ պատկերացնում էր ամառաստ ինչ է, ոչ հազար չեսոստ ինչ է, ոչ դատիվանքն ինչ է։ Աստող 30 տարիներից Արցախը դարձավ մեր զավակը։ Մենք դարձանք Արցախի մասը։ Մեզանից շատ-շատերի, գերդաստաններից, հարազատներից շատերը ազատամարտի ընթացքում նահատակվեցին այնտեղ։ Այստեղ հավաքվածների մեծագույն մասի ընտանիքի զավակները իրենց պարտադիր զինվորական ծառայությունը իրականացրեցին արցախյան առաջնագթերում։ Շատ-շատ ծնողներ իրենց զավակներին տեսնելու համար գնում էին այդ նույն առաջնագծերի տարբեր բնակավայրեր։ Հիմա կարող եմ կոչ անել, ձեռք բարձրացնել բոլոր այն ծնողներին, ովքեր իրենց որդիների պրիսյակի համար բնակվել են Հադրութի այն փոքր հյուրատներում։ Կա այստեղ մարդիկ, որ Հադրութի այդ հյուրատներում բնակվել է, հպարտացել է իրենց որդիների երդումով։ Ես անհնար է, որ դա որևէ մեկը իր ստորագրությամբ, իր ապաշնոր քաղաքականությամբ ձեզանից խլի։ Եվ ով փորձեց 2 օր առաջ խլել ձեզանից այդ հուշը, այդ հպարտությունը, այդ ինքնասիրությունը, այդ ուժը ձեր զավակների դրածը, ձեր հարազատների շատ-շատերի նահատակությունը, այդ հիշատակը, նա պետք է հեռանա, վայրկյան առաջ հեռանա։ Միտով խնդրում ենք, կոչ ենք անում, պահանջում ենք, աղոթում ենք հեռացի հանուն Արցախի, հանուն բոլորի, հանուն այրենիքի, անգամ հանուն փոխտանիքի, որ հետո սերունդները մի քիչ հիշեն քո մասին։ Ձայնը փոխանցում է Դաշնակցյան Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին։ Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր հայ ժողովուրդը, համայն հայությունը ունի մեկ կարևոր գլխավոր նպատակ՝ փրկել Արցախը։ Check!
Մենք Նիկոլի կողմից ստորագրված Թուրքի առաջ կսած Հայաստանի ղեկավարը պետք է հեռանա. Այս կինի տունն է ուզում Հադրուտում, այն մյուսը Ասկերանում, Նիկոլ տուր ես մարդկանց տները. Սիրելի հայրենակիցներ, ունենք երկու կարևոր գործողություն Արցախը փրկելու համար. Առաջինը, պետք է ազատվենք Արցախը հասնող իշխանություններից. Մեկ. Երկրորդը, պետք է ձևավորվի ազգային համաձայնության կառավարություն, համախմբենք մեր ժողովրդին, վերջնանք պառակտումներին, ջլատումներին և փրկենք Հայաստանը ու Արցախը. Սա է մեր ծրագիրը. Այս պահից գործում է Հայրենիքի փրկության կոմիտեն, որը ունի երկու կարևոր գործողություն. Կոչ ենք անում մեր վաղ ժողովրդին, համայն հայությանը, ոտքի կանգենք, այո, սա նաև անհեծանսանդության շարժում է, մենք չենք կարա Թուրքի առաջ կսած ղեկավարին հանդուրժենք, այս մարդը անելիք չունի, պատերազմի երկիրը, պատերազմը բերել է Նիկոլը, իր անհետևողական քաղաքականության արդյունքում, փչացրել է մեր հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակիցների հետ, Ռուսաստանի դաշնության, Թեյրանի, ամբողջ աշխարհից մեկուսացրել է մեզ, իր ստի, իր կեղծիքի, իր անվստահության պատճառով, բերել հանգեցրել է պատերազմի, իսկ պատերազմի ողջ ընթացքում մատնված է եղել անգործունեության և դավաճանությամբ. Այս պահից սկսած Հայաստանի Հանրապետության իշխանությունը գոյություն չունի, պետք է հեռանան, որպեսզի փրկենք Հայաստանը և Արցախը. Նիկոլը չի կարա սա կանգնացնի, սա կանգնացնելու համար պետք է ձերբակալի 3 միլիոն բնակչությանը, ուրիշ տարբերակ չունի. Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան, Նիկոլ դավաճան. Սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում նաև, այս ամեն ինչի համար իր պատասխանատվության բաժինը ունի քաղաքական մեծամասնությունը, արագ հրավիրել ազգային ժողովի արտահերտ նիստ և հեռացնել Նիկոլին. Բարգավաճ Հայաստանը արդեն դա նախաձեռնել է, լուսավոր Հայաստանը պարտավոր է րոպեների ընթացքում միանալ այս նախաձեռնությանը. Այլ տարբերակ չկա, Նիկոլը բարոյական քաղաքական որևէ իրավունք չունի ղեկավարի մեր ժողովրդին, նա մեզանից խլեց մեր արժանապատվությունը, ինքնասիրությունը, նա պետք է հեռանա և պատասխանատվություն կրի դրա համար. Ունես ինքնասիրություն, այս ժողովրդին ու պետությունը այս օրը հասնելուց հետո, էլի դու կարճել ես քո աթոռին, դու Նիկոլը շարունակում ա փնտրել մեղավորներ, այսօր առավոտյան ասեց, որ ստիպված եմ ստորագրել, արդեն Ստեփանակերտը, որ չի հասնել, դա վրա մեզ վրա փորձում է լավություն ներկայացնի, փորձում ա մեղադրի բանակին, կուսակցություններին, ժողովրդին, այս ամեն ինչի համար կա մեկ գլխավոր պատասխանատու, Նիկոլը ու իր անմեղսունակ թիմը, պետք է հեռանա և վերջ! Սիրելի հայրենակիցներ, Նիկոլ այսօր առավոտյան ասում էր, սիրում եմ ժողովրդին, հպարտանում եմ ժողովրդով, պատրաստ եմ ծառայել ժողովրդին, հիմա ես թույլ տվեք ձեր և ժողովրդի անունից հայտարարել, Նիկոլ, ժողովուրդը զզվում է քեզանից, ամաչում է քո համար և քո ծառայությունները թուրքերի համար, հերացի և վերջ! Սիրելի հայրենակիցներ,
բնակիցներ։ Մի քիչ հետ գնացել։ 25 տարի առաջ, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, իր բոլոր ելույթներում, իր բոլոր խոսքերում, բոլոր կերտ Facebook-յան էջերով տարվում էր մի թեզ, որ նա բացառիկ է, որ նա միակն է, նա առաջինն է։ Այդ առաջինների մրցավազքում եկավ ասավ մի տեղ, որ Նիկոլ Փաշինյանն ասաց, թե Հայաստանի առաջին ղեկավարն է, որ ասում է, թե Արցախի հարցը պետք է լուծվի այնպես, որ ձեր կտա Հայաստանին, Արցախին և Ադրբեջանին։ Նա հպարտանում է, որ մի բանաձև է առաջ քաշելու, որը ձեռք է տալու Ադրբեջանին։ 25 տարի հետո, 2 առաջ, նա ստորագրեց մի թղթի կտոր, որը իրոքան նախադեպ է։ Թուղթ համաձայնագիր, որը ձեռք էր տալիս ոչ Հայաստանին, ոչ Արցախին և միայն Ադրբեջանին, վերջինը, միակն ու վերջինը լինելու Հայաստանի պատմության մեջ Նիկոլ Փաշինյանը, որ նման թուղթ է ստորագրելու, վերջինը լինելու համար, նա վայրկյան առաջ պետք է հեռանա։ Նիկոլ, հեռացի։ Հայրենակիցներ, ասում եմ թղթի կտոր, որովհետև 2 է մարդիկ գլուխ են ջարդում, քաղաքական գործիչները գլուխ են ջարդում, թե ինչ իրավական կարգավիճակ ունի այն թուղթը, որը մի կարևոր բան առաջի պահին, որ հրապարակվեց, Տավուշ չիներ, հայրենակիցներ լսեք, առաջի պահին, որ հրապարակվեց, մեջը կետ կար, որ Տավուշի մի քանի գյուղերն է հանձնվելու Ադրբեջանին, հետո նոր խելքին եկավ, որ ինչ է անում, արագ հեռացրեցին այդ կետը, ինչ թղթի կտոր է, ինչ իրավական հիմք ունի։ Հիմա այս հարցով ձայնը փոխանցում եմ Հայաստանի Փաստաբանների պալատի նախագահ, ազգային արժեքների պաշտպանության կոմիտեի համահիմնադիր Արա Զորաբյանին։ Սիրելի արժանապատիվ հայրենակիցներ, բարև ձեզ։ Նախ ուզում եմ ասեմ, թե ինչու եմ ես գտնվում այս հարթակում։ Տեղեկացնեմ, որ որևէ կուսակցությունը չեմ հարում եւ ավելի նախորդ իշխանություններին եմ քննադատել ներկայիս իշխանություններին։ Այսինքն ես այստեղ եմ չկիսելով կուսակցական որևէ գաղափար, ես այստեղ եմ, որովհետեւ լուրջ վտանգ եմ տեսնում։ Հիմա կարճ փորձեմ մի քանի կետով ներկայացնեմ։ Նախ կարծում եմ գաղտնիք չեմ հայտնի, եթե պնդեմ, որ Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրած փաստաթուղթը չի արտահայտում Հայաստանի և Արցախի ժողովրդների շահերը, ինչպես նա խոստացել էր բազմիցս։ Երկրորդ, այս փաստաթուղթը ստորագրվեց գաղտնիության պայմաններում։ Եթե իրոք սա էր միակ ելքը, որ այս փաստաթղթով պետք է ազգի կործանումը կանխել, կարծում եմ մենք իրավունք ունեինք լսելու փաստարկները հիմնավորված եւ մեր որոշումով գնանք այս քայլին։ Մինչդեռ սա գաղտնիության բարվեց, որը բնականաբար մի շարք հարցեր է մեզ առաջ բարձրացնում։ Մյուսը, Նիկոլ Փաշինյանի կողմից ստորագրված փաստաթղթում Արցախի կարգավիճակի մասին որևէ խոսք չկա։ Ավելին, կան հետևյալ վտանգավոր ձևակերպումները։ Ուրեմն, նշված է, որ պարտավորություն է նախատեսվել Սյունիքի մարզում Ադրբեջանի և Նախիջևանի համար ճանապարհ ստեղծելու մասին։ Ուրեմն, նշվել է, որ Քելբաջար Լաչինը Աղդամը վերադարձնելու է Հայաստանը։ Տեսեք, ստացվում է, նաև իրավական հիմք է դրվում, որ Ադրբեջանը վաղը Հայաստանի դեմ պահանջ ներկայացնի, որովհետև ստացվում է, Հայաստանն է վերցրել այդ տարածքները և ներկայացվել է որպես ագրեսոր։ Նիկոլ
Pașnani Storagras Pasta Tuhta, Chi Lutum, Arzahi Himnahantira, Aisarce Chi Lutvel, Argel Neles, Evcik, Anhum, Azerbaijan, Turcakan, Agresia, Evneras Saragrede, Yes, Kartumen, Vorais Pasta Tuhta, Avelin, Saberele, Mivichaki, Paterazma, Apagayum, Tera Pohmenue, Hayastan, Meng Leselenk, Naivor, Azerbaijan, Naiv Yerevani, Nakatma, Bakan, Kalik Nerun. Miusa, Iravakan Arumov, Argel Neles. Ինչու եմ ես կարծում, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հարցը էական է եւ դրա լուծման ճանապարհները։ Տեսեք, այդ փաստաթուղթը ներկայացում է որպես հասարակ հայտարարություն։ Եթե հասարակ հայտարարությունը նշանակում է դա Հայաստանի եւ Արցախի համար իրավական հետևանքներ չի կարող առաջացնել։ Իրականում դրա բովանդակությունը, որպես փաստաբան եմ նշում, դրա բովանդակության մեջ այնպիսի դրույթներ կան, որ միջազգային պայմանագրի դրույթներ են, եւ դա պետք է միայն ազգային ժողովի վավերացման բուժի մեջ մտներ։ Չկա ազգային ժողովի վավերացում, դա իրավական հետևանք չունի։ Եթե հայտարարություն է, չունի իրավական հետևանք, բայց ի՞նչ խնդիր կա։ Այդ հայտարարություն ստորագրող անձը վարչապետն է եւ ամեն ինչ իր լծակներով իրագործելու է այդ հայտարարության մեջ նշվածները։ Իրականում շատ է։ Տեսեք, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշնյանի հրաժարականի հետաձգումը օր-օրի խնդիր է առաջացնելու, որովհետև մինչև նոյեմբերի 15-ը պետք է արդեն որոշակի տարածքներ հանձնվեն։ Եթե հանձնվեցին, հարգելներս, մենք հետագայում չենք կարողանա ոչինչ անել։ Այս առումով Նիկոլ Փաշնյանը կամ պետք է կամավոր հրաժարական տա ժողովրդի ճակերտներով խնդրանքի հիման վրա։ Երկրորդ տարբերակը, ազգային ժողովը անվստահության գործընթաց կարող է իրականացնել միայն ռազմական դրությունը վերացնելուց հետո, իսկ ազգային ժողովը ռազմական դրությունը կարող է ինքը վերացնել պարզ մեծամասնությամբ։ Այսինքն պետք է նաև ազգային ժողովին ներկայացվի պահանջ, որպիսի նա ռազմական դրությունը վերացնելու որոշում կայացնի և սկսի Նիկոլ Փաշնյանի անվստահության հայտման գործընթաց։ Եվ հարգելնես, մի խնդրանք էլ վերջում, ես մենք բոլորս պետք է պահպանենք համակեցության կանոնները և չփորձենք ագրեսիվ գործողություն իրականացնել, որտեղ մենք խաղաղ բնակցություն ենք, ուղղակի պետք է բոլորս միանանք և միասնական այս խնդիրը լուծենք, շնորհակալություն։ Սիրելի հայրենակիցներ, հենց նոր տեղեկատվություն ստացվեց, որ Նիկոլ Փաշինյանը ԱԾ-ի գունդ է ուղարկում Գագիկ Սարուկյանի տուն, որ իբր այնտեղ պահվում է։ Այս ողջ գործընթացը, ձեր ցասումը, մեր Արցախ կորցնելը, Նիկոլ Փաշինյանը եւ իր թայֆան ուզում է ձևակերպի որպես պետական հեղաշրջում եւ կալանավորի բոլորիս։ Նիկոլ Փաշինյանը ու իր կինը շարունակում են կարճած մնալ ադորից։ Արցախը հանձնած դավաճանը շարունակում է միջև վերջ, միջև վերջի հայի արյան կաթիլը պայքարել։ Նա շարունակում է իր տխմար ամերսունակ լայվերը, որտեղ ասում է, ում ասեց մեղադրեց, մեղադրեց զոհված երեխեքին, անամոթ տականք, 4000 երեխու գլուխ ես կերել, ոնց են մեղավոր այդ երեխեքը, ասում է չեն ուզում կրվեն, վախ կոտ են, դասալիք են, դասալիքը դու ես, վախ կոտ, Աննա Հակոբյան, դիմում եմ քեզ, գոնե ես գիտեմ, թե դու ինչ ազդեցություն ունես, քո վախ կոտ տղամարդու վրա, քո վախ կոտ ամուսնու վրա, մայր ես, կին ես, բեռնի ձեռքը, բեռնի ձեռքը, կյանքում մի անգամ ձեր ընտանիքի սեփական բարեկեցությունը, վե, ստորադասեք, ստորադասեք պետության շահին, մեկը Աննա, սաղիս ձերբակալելով, սաղիս կալանավորելով, այսինքն դուք ուզում եք ասեք, որ այստեղ հավաքված մարդիկ պետական դավաճաններ են, հա, մարդիկ, որ եկել են, ասում են, չես հանձնելու Արցախը, արցախցի ես երեխեն, հադրուցի ես երեխեն, որ եկելա, պաստարա բարձրացրել, ասում ա, ես իմ տունն եմ ուզում, դու ով ես, որ մեր թիկունքում ես երեխու տունն ես հանձնել, ժողովուրդ, նորին զանգեց, դադիվանքի կողքի, անունը չեմ հիշում, գյուղի, բնակիչներից մեկը, ասում ա, քանդել եմ հորս դերեզմանը, հորս շին մաքարը գրկած, գալիս եմ ազատության հրապարակ, որ ասեմ, Նիկոլ, քեզ ով ա իրավունք տվել, իմ հոր գերեզմանը հանձնես Թուրքին, առավոտյան
սրբազանի հետ, Արցախի թեմի առաջնորդ, ասում ա մայրաթորը կազմակերպելա եւ խորիշ դորակալություն մայրաթորին, ժողովուրդ ջան, որ ցուցակը տեսա, թե մենք ինչ սրբավայրեր, ինչ եկեղեցիներ, ինչ վարքեր ենք տալու Թուրքին, ասում ա արագ կազմակերպում ենք, որ գոնե հասցնենք, որտեղ Նիկոլը Ալիևին տվելա ճանապարհային քարտեզը, օրերի ընթացքում դատարկել, 4 օր ա մնացել, 4 օրում պիտի հասցնեն, մեր հենց այս պահին հանում են դադիվանքի վրայի զանգակներն ու խաչը, փորձում են ֆրեսկաները ու խաչքարները հանել, ժողովուրդ հասկանում եք սա ինչ արել, հիմա մեր բոլոր եկեղեցիներից հանում են խաչը, հանում են զանգերը եւ մայրաթորը տեղափոխում այստեղ, ժողովուրդ ջան, հավատացեք, մենք վերադարձնելու ենք Ղազանչեցոց խաչը, մենք վերադարձնելու ենք Դադիվանքի խաչը, մենք վերադարձնելու ենք մեր բոլոր սրբավայրերը, ժողովուրդ ջան, մենք վերադարձնելու ենք Արցախը, Նիկոլ գնա, ես քեզ լավ գիտեմ, Նիկոլ, 2.5 տարի դու խաբեցիր ես ժողովրդին, ես քեզ լավ գիտեմ, դու գիտես, ես գիտեմ դու ով ես, Նիկոլ, մի անգամ կյանքումդ մի անգամ եղիշ տղամարդ, մի անգամ եղիշ, մի անգամ քո գրպանը քո ընտանիքի եւ քո կնոջ ախորժակը զսպիր, մի անգամ մտածիր որպես հայրենասեր, դուր հրաժարական, գնա Նիկոլ, գիտեմ սաղիս կալանավորեր է, ժողովուրդ ջան, ուրեմն իրա ֆեյքերին նորից բաց հա թողել բոլորիս վրա, ամենանող կալի բաները գրում են մեր հասցեին, առաջիկա ռոպեներին ամենախուլիգան վիդեոները տարբեր մարդկանց անձնական կյանքի վերաբերան, այդ ստորը, այդ պիղծը տարածելու է սոցիալական ցանցերով, ինչ ասես անելու է, Նիկոլ, ինչ ուզում ես արա, դու բոլոր հնարավոր բարոյական կարմիր գծերը անցել ես, դու իշխանություն չես, դու դավաճան ես, Նիկոլ դավաճան, սիրելի հայրենակիցներ, 2 օր առաջ ստորագրված այդ թղթի կտորը 2.5 տարվա քաղաքականության արդյունքն է, 2.5 տարի այս իշխանությունը փորձեց տսեմացնել ազգային գաղափարները, եկեղեցին դասագրքերի հետ հանելով բոլոր ազգային տարերը, փորձում են հանել ռազմագիտության առարկան, եկեղեցու պատմության առարկան, կհիշեք 1 տարի առաջ, երբ որ կրթության նախարարության շենքի դեմ նստածուց էին անում դաշտակցական երիտասարդները, պահանջելով բանակից փախած Արայիկ Հարությունյանի հրաժարականը, Նիկոլ Փաշինյանը մի օր եկավ այդտեղ երիտասարդների հետ զրույցում, մեկ էլ ասեց, դե մենք որպես Կովկասի ժողովուրդ, ուսանողներից մեկը անունը Գորս Սարգսյան, ասաց, պարոն վարչապետ, հայերը Կովկասի չեն, հայերը հնդեվրոպացի են, երիտասարդ Գորս Սարգսյանը այդ օրը ապտակ հասցրեց վարչապետի գիտելիքին, սեպտեմբերի 27-ին Սարգսյան Գորը հարյուրավոր կամավորների հետ սահմանում է, այսօր էլ է սահմանում, նա ունեցավ ընկերներ, նա ատար, այդ Սարգսյան Գորը Նիկոլ Փաշինյանին 1 տարի առաջ, որ ասեց, մենք հնդ եվրոպացի ենք, Կովկասի չենք, այսօր գործով ապացուցեց ձայնը, ես երեխու պատասխանը պիտի տա Նիկոլ Փաշինյանը, որ իրան երեխի թողլա, իրան պապան յետի մի կգնացը, իրան կինը թողը 20 տարեկան ու տամսեկան ունի, ով ես երեխու պատասխանը տալու, այս ժողովուրդ խտրում է, ոչ մեկ Հիմա եկել եմ իրեն կորուստան տվել այս ժողովուրդ, ես երեխեքին
Չեմ իմանում ասպայեմ ես երեխ եմ Փաշինյանը, որ մեր երեխեքին դեմ խլելով։ Օջանիկով սիրում է Հայաստանը, դոկայի դիմա հրապարա։ Դայնը տրում է Արթուր Վանեցյանին։ Ժողովուրդ ջան, բարև ձեզ։ Ես քանի որ լուծվեց այս ձայնի հարցը, ուզում եմ հասկանամ, բոլորը լսում են մեզ, թե ոչ։ Ես ուզում եմ մենք բոլորս մեկ րոպե լռությամբ հիշենք մեր զոհված զինվորներին, խոնարհվենք նրանց առջև, որովհետև իրենք իրենց կյանքն են նվիրել հանուն մեր հայրենիքի։ Շնորհակալություն։ 89 թվականից սկսած հազարավոր մարդիկ, հազարավոր երիտասարդներ, տարեցներ, կանայք, երեխաներ իրենց կյանքն են զոհաբերել, արյունով գծել են մեր սահմանները, իսկ այս դավաճանական իշխանությունները մեկ գրչի հարվածով արյունով գծած սահմանները տվեցին Թուրքին։ Չենք թույլ տալու, անելու ենք ամեն ինչ, որպեսզի մեր հայրենիքը փրկենք։ Այսօր էլ սահմաններին կանգնած են բազմաթիվ տղաներ, որոնք չեն լքում իրենց դիրքերը, որոնք փորձում են իրենց կյանքի գնով պայքարել հանուն իրենց հայրենիքի, հանուն մեր բոլորի հայրենիքի։ Նիկոլ Փաշինյանը իր ապիկար և ապա շնոր արտաքին քաղաքականության արդյունքում, արտաքին ուժերի ազդեցության ներքո բերեց հասրեց մի իրավիճակի, որի արդյունքում մենք ինքը ստորագրեց մի փաստաթուղ, դավաճանական փաստաթուղ։ Երբ իրան հարց ենք տալիս, Նիկոլ, ինչի շուրջ ես բանակցում, նա ցինիկաբար ասում է, ինչի շուրջ ուզում եմ, դրա շուրջ էլ բանակցում եմ, մենք ես նման լիազորություն չենք տվել, վեր վերադարձրու մեր Հադրութը, մեր Շուշին, մեր Արցախը, դա մեր երկիրն է, մեր պատիվն է, մեր արժանապատվությունն է։ Մենք երբեք մեր գլուխները չենք խոնարելու Թուրքիա առջև։ Թուրքիա առջև կզած ղեկավար Հայաստանի Հանրապետությունը չպետք է ունենա։ Ժողովուրդ, մեր կռիվը իշխանության համար չէ, մեր կռիվը հանուն պետության և պետականության, հայության պահպանության համար է։ Մինչև պատերազմի սկսելը քաղաքական ուժերը ևս ունեին օրակարգ հեռացնելու Նիկոլ Փաշինյանին պաշտոնից, որպեսզի թույլ չտայինք Արցախի հանձնում, ազգային արժեքների ոտնահարում, ազգային նկարագրի կորուստ։ Բայց ինչ են անում իրանք, ամեն օր, ամեն վարկյան փորձում են ոչնչացնեն հային։ Չի կարելի, ժողովուրդ, խելքի եկեք, կոչ եմ անում բոլորին, ով նայում է մեզ, դուրս եկեք փողոց, միացեք մեր պայքարին, մի վախեցեք, ոստիկանները մեր հայրենակիցներ են, նրանք պատիվ ունեն և նրանք չեն ծառայելու Թուրքի դեմը կզած դրամանատարին։ Ժողովուրդ, շնորհակալ եմ։